Բարի լույս, սիրելի հեռուստադիտ տող, բարի առավոտն ուղիղ եթերում եմ, աշխատանքային հերթական շաբաթն ավարտվեց, իսկ մենք եկանք ձեր հանգստյան առավոտները հետաքրքիր ու ջերմ զրույցներով լցնելու։ Այսօր ոչինչ մի պլանավորեք, որովհետև Հայաստանի 118 թանգարաններ վաղ առավոտից մինչև կեսգիշեր իրենց դռներն են բացել բոլոր այցելուների համար։ Կարծում եմ, սա հրաշալի հնարավորություն է ձեր սրտի թանգարաններն այցելելու։ Իսկ եթե դեռ չեք գտել ձեր սրտի թանգարանն, ապա հրաշալի ժամանակ է։ Թանգարանների միջազգային օրվա և թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառման արդիվ մեր տաղավարում հյուրընկալել ենք Հովհաննես Թումանյանի թանգարանի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լուսինե Ղարախանյանին։ Բարի լույս, ինչպես եք։ Շնորհակալ եմ։ Շատ ճիշտ ասեցիք, որ ասեցիք ոչ մի բան մի պլանավորեք, որովհետև այսօր թանգարանների միջազգային օրն է և շատ կարևոր է, որ մեր հայրենակիցներն անպայման այցելեն թանգարաններ, որովհետև Հայաստանի թանգարաններում է կենտրոնացված մեր ազգային ամբողջ արժեհամակարգը և չի կարելի թողնել, որ այն մնա սոսկ կոնսերվացված և պետք է մշտապես ու ակտիվ շփումների մեջ լինել թանգարանների, թանգարանային արժեքների և բոլոր ցուցադրությունների հետ։ Անկասկած ճիշտ եք և կարծում եմ պետք չէ ընդհանրապես սպասել թանգարանային գիշերին և պետք է մշտապես այցելել թանգարաններ և ծանոթանալ այնտեղ բոլոր արվեստի գործերի և մեր ժառանգության, մշակութային ժառանգության հետ։ Եկեք սկսենք ձեր այսօրվա պատրաստած ծրագրից, գիտեմ, որ հագեցած բովանդակալից ծրագիր եք պատրաստել, և սկսենք արտիստի աչքով խորագիրը կրող ցուցադրությունից։ Ինչ ցուցադրություն է լինելու և ովքեր են հեղինակները։ Ուրեմն այսօր իսկապես Թումանյան թանգարանը կունենա հագեցած օր, և մենք Իգիթյան գեղարվեստի գեղագիտության ազգային կենտրոնի հետ համատեղ մտածել ենք այսօր կազմակերպել ցուցադրություն ամբողջ օրը, ուրեմն 10 սաներ Իգիթյան ազգային կենտրոնից կնկարեն Թումանյան, բայց չգիտեն թեմատիկայից տեղյակ չեն։ Մենք ծրարների մեջ նախապես կտանք այո տեսարաններ, որոնք նկարագրել է Թումանյանը իր հայրենի եզրքի հետ կապված, և սաները կբացեն, և ամեն մեկը կնկարի Թումանյանի նկարագրած եզերքը հայրենիքի։ Ինչ պատկերացմամբ։ Այո, և մենք նաև որոշել ենք սաներին պատմել Թումանյանի որդու Արտավազդի մասին, Իգիթյան կենտրոնի սաներին, որովհետև Արտավազդը նկարիչ էր, և նաև փոքր կոլաժի վրա ցույց կտանք Արտավազդից մնացած և մեզ փոխանցված հիմնական մի քանի նկարները, որպեսզի հաղորդակցվեն նաև Արտավազդի ստեղծած արվեստի հետ Թումանյանի որդու մասին է խոսքը։ Շատ հետաքրքիր է, այսինքն հետո նաև իրենք կտեսնեն իրենց ընկերների կատարած աշխատանքը և հնարավորություն կունենան իրենց փոքրիկ առաջին ցուցադրություն ունենալ։ Այո, և ամբողջ օրը կցուցադրենք, և կից կբանախոսվի Արտավազդի մասին, որովհետև Արտավազդը Թումանյանի ամենաշնորհաշատ, ամենատաղանդավոր որդին էր և շատ նման էր Թումանյանին, և ստեղծագործում էր, և նկարում էր, այսպես բազմաշնոր երիտասարդ էր, և բնությունը որքան շռայլ էր նրա նկատմամբ, ճակատագիրը նույնքան դաժան էր, և Արտավազդը զոհվել է 1918-ին բանի վերջին պարետն էր, և շատ նվիրական գործեր է արել որբերին բռնի տեղահանությանը, տեղահանվածներին աջակցելու, փրկելու, տարբեր կայանատեղիներ ստեղծելու և այլ և այլ, ու շատ ողբերգական ավարտ է ունենում, ցավոք սրտի ընդամենը 24 տարեկան էր։ Նոյեմբերին, ի դեպ ասեմ, մենք ծննդյան օրը Արտավազդի անպայման թեմատիկ ցուցադրություն կանենք, Արտավազդը Վանի վերջին պարետ խորագրով, և առիթից օգտվելով նաև նուր հեռուստաընկերությանն եմ հրավիրում, նոյեմբերին նախապես կզգուշացնենք, այո, մենք պետք է նաև Թումանյանի որդիների հետ ծանոթանանք, այո, կենսագրականները շոշափենք, մերը դարձնենք, որպեսզի պատկերացում ունենանք, որ Թումանյանը և իր ընտանիքը իսկապես ազգային, հայ ազգային ընտանիքի եզակի անզգյուտ մոդել էր։ Այո։ Եվ անցնելով առաջ, ցուցադրելու եք նաև թանգարանի կողմից կազմված գրքեր և հետազոտություններ Թումանյանի մասին, եկեք բացենք փակագծերը։ Թումանյանի թանգարանը, այսպես գիտա, հետազոտական լուրջ կառույց է,
Եվ այստեղ 2011 թվականից սկսած արդեն սկսվել է, ստեղծվեց Արևելք Արևմուտք Մատենաշարը, Տիկին Նարինե Թուխիկյանի պաշտոնավարման ժամանակ էր, և զավակներին վերաբերվող ենթամատենաշար, ու սկսվել են տպագրվել Թումանյանի զավակներին վերաբերող գրքերը, որոնք ամփոփում են հուշագրությունները, նամակները, նամակագրություններ, օրինակ Արտավազդը երկու գրքով է լույս տեսել, որտեղ պատմվում է և Արտավազդի ստեղծագործություններն են զետեղված, պիեսներ էր գրում Արտավազդը, ի դեպ, որոնց հերոսները հայտնի համաշխարհային նշանակության արվեստագետներ էին, ասենք գրել է Ռաֆայելի, գրել է Լեոնարդո Դա Վինչի պիեսում, արտացոլել է Ժան Սեմ, և ասենք այդ պիեսներից որոշներն էլ նույնիսկ բեմադրվել են, Արտավազդի նամակագրություններն են տարբեր մարդկանց տարբեր, այն բգրքերը, հա, որտեղ այդ երկու գրքերով հնարավոր է պատկերացում ունենալ ոչ միայն հենց Արտավազդի, այլ նրանց ընտանեկան ջերմկապերի, այդ մշակույթը, ներ ընտանեկան շփումների միջավայրը, հա, և Աշխենի գիրքը Թումանյանի դստեր, որտեղ ևս արժեքավոր տեղեկություններ կան ոչ միայն ընտանեկան միջավայրի, այլ հանրային կյանքի, պետական, ազգային ազատագրական, Հայաստանի հետ կապված ծանր դեպքերի, այսինքն ժամանակագրական միջավայր արտացոլող գրքեր են։ Նաև Նվարդը ի դեպ Թումանյանի հետ ամենաշատ կապված զավակներ, և Նվարդի Ա գիրքը արդեն հրատարակվել է, այս տարի թանգարանն աշխատում է Բ գրքի վրա, և մենք տարեվերջին կունենանք արդեն հրատարակված գիրքը, և էլի իհարկե շնորհանդեսին կհրավիրենք նաև լրատվամիջոցներին։ Տպագրվել է Իշխանուհի, և այսօր ցուցադրվելու է Իշխանուհի Մարիամի և Թումանյանի նամակագրության գիրքը, որը ևս ժամանակ արտացոլող, ժամանակաշրջան արտացոլող գիրք է։ Ընծայագրերը շատ հետաքրքիր, հեղինակը կազմող գլխավոր ֆոնդապահ Մարինե Բաղդասարյանն է, էլի այնպիսի գիրք է, որի մասին այսօր ինքը Մարինե Բաղդասարյանը կարող է այցելուներին պատմել, Թումանյանը քանի գրքի վրա ինչքան ընծայագրեր կան, նկարների վրա ընծայագրեր, որտեղ էլի և շփումներն են արտացոլված Թումանյանի ընտանիքի, զավակների, այլ մտավորականների, չգիտեմ, տարբեր գործիչների, և ընծայագրերի տեսքով արտացոլված է շփումների և հարաբերությունների և Թումանյանի կենսագրության այդ ամբողջ աշխարը, այո, և ցուցադրման են դրված նաև ձեռագրեր, հիմնականում այսօր կցուցադրվեն ընտանեկան նամակագրության ձեռագրերը, և կցուցադրվի սևագրության ձեռագրերից մեկը, որը պահպանել է Օլգա Մայրիկը, Օլգա Մայրիկի նամակները Թումանյանին, և այս ձեռագրերի հետ շփվելով կրկին ես ուզում եմ ընդգծել Թումանյանի ընտանիքի դերը, իդեալական, այդ գաղափարական, այդ ներդաշնակ, և 10 զավակ ունեցավ, այդ գեղեցիկ և հայկական ընտանիքի ընդօրինակման, այո, եզակի օրինակ է, որը երևում է հենց նամակներից, պահված և մեզ փոխանցված նամակներից, և մի ամբողջ գիտական աշխարհ է, որը թվում է, ուսումնասիրվում է, և սա էլ երևի թե վերջ, սա էլ ու վերջ, բայց դա անհուն է, այո, դա հենց Թումանյանի անհունն է, անհատակը, անեզերը, հավերժականը, և երբեք չբացահայտված է, և երբեք, այո, և մնում է անընդհատ նոր սերունդը նոր ռակուրսով, նոր տեսանկյունից է ուսումնասիրելու բան միշտ կարելի է, այո, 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 և իսկապես սա հրաշալի հնարավորություն է ոչ միայն ծանոթանալու Թումանյանի գործերին և աշխարհայացքին, նաև իր ընտանիքի հետ, նաև ժամանակները, տվյալ օրինակ հասկանալու ինչ ժամանակներում էր նա, այո, օրինակ հայկական հարցի հետ կապված գիրքը մոռացա, դա ևս թանգարանի
թանգարանում է ստեղծվել, կազմել է Անի Եղիազարյանը, այդտեղ էլ Թումանյանը ինչպես էր տեսնում հայկական հարցի լուծումը։ Այսինքն միայն Թումանյան բանաստեղծի մասին չէ խոսքը, մենք շփվում ենք ժամանակի հետ, մերձենում ենք ժամանակների, ժամանակի խնդիրների հետ։ Եվ իսկապես դա այսօր շատ լավ խորագիր են ընտրել, հետազոտություն եւ կրթություն, եւ մենք մեր հիմնական կրթական բաղադրիչը մեծ է, այո, մեծ է այսօր մեր թանգարանում կրթական բաղադրիչի դերը, չնայած մենք ունենք նաեւ ընդհանրապես կրթական բաղադրիչ թանգարանում, որի միջոցով խաղերն ենք Թումանյանի մատուցում երեխաների։ Ահա, ես հենց դրան էի ուզում անդրադառնալ, լինելու է հետաքրքիր խաղ, թատերական ներկայացում, այսինքն նաև երեխաների համար է շատ հետաքրքիր ու գեղեցիկ օր իսկապես սպասվում բովանդակալից ամենակարևորը։ Մի փոքր նաև այս մասին մանրամասնենք։ Ուրեմն մենք ունենք այսօր թանգարանային քվեստ, որով մենք ստուգելու ենք մեր հաճախորդների գիտելիքները հայ գրականության մասին, չասեմ, որ գրքի մասին է խոսքը, եւ նաեւ էլի անակնկալ է սպասում թանգարանային քվեստը հաղթողին, բայց ուղղակի հուշեմ, որ պետք է այդ հաճախորդը, եթե այսօր ինքը նայում է հիմա մեզ, պետք է լավ պատկերացում ունենա Թումանյանի կենսագրության հայտնի թվերի մասին, միայն որպես հուշում դա կարող եմ ասել, որ ինքը կարողանա քվեստը հաղթել։ Այո, մենք այսօր ունենք 12 եւ բարձր տարիքի երեխաների համար թանկարժեք քարեր խաղը, որի հեղինակը Թումանյանն է, եւ նրա քարերի հավաքածուն պահվում է թանգարանում։ Թումանյանը շատ մեծ սեր ուներ երկրաբանության, քարերի, երկրաբանական գիտելիքների նկատմամբ, եւ իր մեծ գրադարանում առանձնահատուկ տեղ ունեն նաեւ երկրաբանության առնչվող գրքերը, գրականությունը, եւ շատ էր երազում, որ Մուշեղը ավակվորդին երկրաբան դառնար եւ ասում էր Գարու շահագործեր, օկներ, որ շահագործեին Լորու հանքերը, որն այդ տարիներին շահագործում էին ֆրանսիացիները։ Եվ իսկապես այդ խաղի միջոցով ասում է, խաղն այն եզակի գործիքն է, որով մենք աշխարհը ճիշտ կարող ենք ճանաչելի դարձնել, այո, երեխաներին, եւ երկրաբանական գիտելիքները, արվեստը եւ ընդհանրապես աշխարհը, ու պատահական չէ, որ շատ հետաքրքիր խաղեր է ստեղծել, որոնք հիմա կազմում են մեր թանգարանի կրթական բաղադրիչի անբաժանելի մասը։ Այո, խաղը իսկապես սովորելու ամենահեշտ եւ հետաքրքիր մեթոդն է, հատկապես այդ փոքր տարիքի երեխաների համար։ Այո, եւ ես շատ կցանկանայի, որ մեր ծնողները հաճախակի բերեին երեխաներին, որ մեր կրթական բաժինն իրականացնող մասնագետները երեխաների հետ խաղային Թումանյանի խաղերը, հնդածը սովորեցնելով, օրինակ, առածանի սովորեցնում է առածները, երբ լրացնում են երեխաները, հայոց գետերը, նույն այս արժեքավոր քարերը, թանկարժեք քարերը, արժեքավոր քարերի մասին են պատկերացում տալիս եւ կարող են սերմանել հետաքրքրություն երկրաբանության նկատմամբ։ Շատ լավ կլինի առաջիկայում, արդեն ամառվա օրերն են, որ ծնողները բերեին երեխաներին եւ մենք աշխատեինք նրանց հետ, փոխանցելով արժեքներ, ազգային արժեքներ, այո, եւ մերձեցնելով նրանց թումանյանական աշխարհին։ Այո, այո։ Անցնելով առաջ, նախատեսել եք նաեւ համերգային ծրագիր, խնդրեմ ներկայացրեք, ում համար է նախատեսված համերգային ծրագիրը, մեծահասակների, թե նաեւ երեխաները կարող են, այո, եւ ինչ ծրագիր է սպասվում։ Բոլորի համար է նախատեսված, մենք ընտրել ենք Մեղեդի քարյակը, որը թումանյանական մտնոլորտ է ստեղծելու, եւ բոլորի համար է Մեղեդին իր մեղեդիները տարածելու, կարող են գալ բոլոր տարիքային խմբի մարդիկ, եւ Մեղեդի քարյակից հետո մենք ունենալու ենք ֆիլմի ցուցադրություն, ֆիլմ չասենք, գուցե ասենք ֆիլմիկ, կամ ասենք փաստավավերագրական տեսանյութ, ասենք, որը թանգարանի ավակ գիտաշխատող Անահիտ Նալբանդյանն է ստեղծել, ինչի մասին է լինելու, Մանե Խաչատրյանի հետ։ Ֆիլմը հետազոտող Թումանյանի մասին է, եւ այստեղ ասեմ, որ Թումանյանն ունեցել է իր ժամանակներում աշխարհի երրորդ հզոր գրադարանը,
ուրեմն առաջինը Գյոթեի գրադարանն է, երկրորդը Տոլստոյի, երրորդը Թումանյանի, 10,000 գիրք, որից 8,000-ը փոխանցված է եւ խնամքով պահվում է 8,000 օրինակը։ Եվ այդ 8,000 օրինակ գրքերի բաժինները, որոնց քարտերնի մեջ, իդեպ ասեմ, հենց Թումանյանը ինքն է ստեղծել, սա եզակի բան է, չկա աշխարհում այդպիսի բան։ Գիտական արվեստի, գեղագիտությանը, փիլիսոփայությանը, շատ մարդիկ ասում են, ոնց է հոգեբանորեն ամեն ինչը ստեղծել, ես գտել եմ, ինքը ընթերցել է, ունի նաև հոգեբանական և հոգեվերլուծական գրականություն, ասենք ոնտ է ընթերցել, և հնարավոր չէ չշփվել այդպիսի գիտական հզոր գրականության հետ և չկարողանալ այդպիսի սիրելի և այդպիսի հավերժական գործեր ստեղծել, որոնց հետ մենք ծնվում ենք և յուրաքանչյուր տարիքում կա սիրելի գործ, որի հետ կարող ենք մերձենալ փոքր տարիքից մինչև խոր զառամյալություն։ Շնորհակալ ենք ձեզ, այսօր մաղթում ենք հաջողություն և վստահ ենք հրաշալի ու հագեցած օրեր ունենալու։ Շնորհակալ ենք, մենք էլ հրավերի համար։ Մենք էլ փորձենք այո հասցնել և բոլոր կարևոր ու հետաքրքիր թանգարաններում լինել։ Եվ ձեզ, սիրելի հեռուստադիտող, այս պահին երաժշտական դաթար կներկայացնենք, որից հետո մեզ կմիանա մեր գործընկեր Աշոտ Սարգսյանն իր արցախյան զրույցներով։